Վարկավորի պաշտոնում եք տեսնում ելիչում։ Բայց այն Նիկոլս բոլորը, Ռոբերտ Քոչարյանը շատ լավ են լել։ Ինչ առանձնահատկությունների համար եք Ռոբերտ Քոչարյանին նախընտրում եղած թեկնածուների մեջ։ Նախ հաղթանակած է, նա առաջինը։ Երկրորդն է, ես միշտ իրան եմ սատարել։ Ես նայում եմ, որ միայն Հայաստան դաշինքը կհամախմբի ժողովրդին, որտեղ ունի փորձ, ունի լավ թիմ եւ միասին կարող ենք։ Հայաստան դաշինք։ Որտեւ կպաշտպանենք մենք մեր ինքնությունը, մեր ավանդույթը, մեր եկեղեցին, մեր սահմանները։ Դաշինքի առաջնորդի նախորդ կառավարման փուլերից ինչ եք հիշում, ինչ փոխեց Հայաստանում այդ ժամանակահատվածում։ Մեր ժողովուրդ սահմանամերձ, մենք սահմանամերձ ենք ապրում։ Չի եղել խոսույթ, որ օրինակ լինի, օրինակ վաղը կլինի պատերազմ, թե չի լինի։ Հանգիստ եք եղել։ Իսկ հիմա ամեն քայլափոխի, եթե չտրվեն պատերազմ կլի, եթե տրվեն պատերազմ կլի, չեմ հասկանում։ Այն ժամանակ դե խոսույթ չի եղել։ Հանգիստ եք եղել, այ խաղաղությունն ա եղել իսկական։ Այո, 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 այո։ Մենք տեսել ենք, դրա համար էլ կապում ենք։ Իրան ղեկավարված տարիներին ժողովուրդը կան շնչեց, ոտի կանգնեց, աշխատանք ունեցավ։ Ամենագլխավորը այն միջազգային հարթակներում կեշա գալիս է այդ երկու Ալիևին էլ ոնց ասեմ վերջը։ Պորտեր տեղը դրեց, հա, որ Քոչարյանի տեղը մի գլուխները խոնարհված են մանկալ։ Հիմա ինչ որ նա հակառակ ա տարել։ Նորից ուզում եմ ես ապրեմ հպարտ ինչ որտեղ։ Նորից եթե Աստված մի արասե, մի արասե, պատերազմը սկսվի, գնալու ենք։ Երանի կտա պատերազմ լինի, գնանք մասնակցենք, թեկուզ զոհվենք, բայց ոչ խեղճացած ապրենք։ Հասկանում եք, դրանք սրբություններ են, դրանք գիտես ինչ կա, ապրելու համար մենակ հացը չի, ջուրը չի, հպարտություն մարդ պետք է ունենա, որպեսզի հպարտ ապրի իր հողի վրա։ Ես դա եմ ուզում։ 98-ից մինչև 2008 թվականի նախագահ լինելու ժամանակա-ընթացքում Հայաստանը ունեցել է ամենամեծ առաջընթացը, Հայաստանում եղել է ամենաանվտանգը եւ Հայաստանի 10 տարվա կառավարման տարիները Հայաստանը դարձրել են տարածաշրջանում ամենակայուն ու ամենամեծ առաջընթաց ունեցող երկիրը։ Ազնիվ, արդար եւ հայրենասեր։ Ասում եմ, մեզ առաջնորդ հա պետք, որ երկիրը խաղաղ պահի։ Իսկ ինչպիսի Հա, ամաքս երկու երեխա ունենք։ Նախագահության տարիներին եւ ինչ կարող է փոխել այս։ Վատ չէր, լավ էր։ Եւ հույս ունեմ, հավատում եմ, որ հաղթանակած երկրի նախագահը նորից կվերընտրվի։ Պետք է ընտրեն արժանի մարդուն, որ կապահովի մեր երկրի սահմանները, կամրապնդի երկրի պետականության հիմքերը եւ կդառնանք արժանի Հայաստանի քաղաքացի, լիարժեք քաղաքացի, որ կապրի իր երկրում, իր հայրենի հողի վրա ու կստեղծի կարարի ապագա սերնդի համար։ Իմ կոմանդիրն ա եղել, իմ հրամանատարը։ Այն մարդը արած ունի, դրվածք ունի։ Դրվածքը նա մարդը մեծատար մարդ ա։ Չի նշանակում, որ մարդը չի արել։ Մարդը կարող է սխալ ունենա։ Մի կողմը, եթե մի մարդ մի հատ 100 հատ լավ անում, մի հատ սխալ անում, այդ մեկը սխալ ունի։ Բայց 100 հատ լավը չենք հիշում մարդու արածի մեջ։ Մարդը պատերազմ ա պահել, մարդը երկիր ա պահել։